Թող դա ինքը չի ներ։ Մի փոքր առաջ։ Մենք գիտեք, որ գյուղը բոլոր իրար ճանաչում են, մենք ստե արդեն 70 տարի է բնակվում ենք այս գյուղում։ Մենք բոլորին ծերից ծեր, արմատներից բռնցած, բոլորին տատիկներով, պապիկներով գնացածներին բոլորին ճանաչում ենք։ Իրանց էլ ենք ճանաչում։ Իրանք մի հատ սենց բան ասեմ էլի, որ էդի ես մի քանի ամիս առաջ էլ եմ ասել, Գագո կոչեցյալը իր ընտանիքով, Նժդեն մի հատ խոսք ուներ, չէ, որ հայի տականքը աշխարհը չունի, այդ Գագոն այդ տականքն է մեր ազգի։ Եթե հիմա այդ մերի հերը, այդ որ հիմա այդ տականքներին կառավարությունը ուզում է պաշտպանի կամ քպական դարձնի կամ ինչ, իրանք էլ այդպես բլվելու են, սենց վատ մարդկանցով շրջապատվելով։ Ես ուզում եմ թող սաղ իմանան, ես բոլորի հետ էլ հարցեր, եթե մեկը ունի, թող գա ես սաղ իրանց ասեմ։ Այդ արմատները շատ խորքից ա եկել, 10 տարի առաջ էլ ա նման բաները կրկնվել ա, մենք գիտենք, բայց ով ա ջուր լցնում այդ արմատներին, արդեն թող իրանք մտածեն, որ պիտի բացահայտվի սա։ Չբացահայտվի, այսքան մարդու, այսքան ժողովուրդ, որ հավաքվել են, բոլորը մեկը մյուսին ճանաչում են, բոլորը մեկը մյուսին հարգում են, որ դպրոցներ են կառուցում, լավ են անում, ես ճանապարհ կառուցում, լավ են անում, բայց եթե մեջի դասատուները լավը չլինեն, այդ երեխեքը ինչ պիտի սովորեն, հա, ես էդ ա իրանց հասկացողությունը, պիտի իրանք ճիշտ կառավարեն, ոչ թե վատ մարդկանց տեղ տան, շրջապատած պահեն, եթե իրանք չեն, ինչքան բյուջեից փողեր են ծախսում դրանց տականքներին, ազգի տականքներին պաշտպանելու համար։ Ինչի համար։ 10 տարվա պատմություն է, ինչ Այդ տականքները իրա հերն էր այն ժամանակ, որ ուզում էր գյուղապետ դառնար, ասում էր, ես իմ տղային ժերտվա կտամ, բայց ես գյուղապետ պիտի դառնամ, ու չդառավ տենց էլ։ Այդ իրա տղայի Գագոյի խոսքերը, Գագոն, որ հիմա ուզում է գազ տեղ ապրի, Գագո Ախտոյանը, իրա բերանի խոսքերն են։ Շատերի մոտ ասես, թե որ բոլորը չեն արտահայտվում, չեն ասում, խոսալը լավ, մենք գրագետ չենք, որ ամեն ինչը գրական խոսան կամ ես եմ ինչ ձևի, գյուղի ժողովուրդ ենք։ Քաղաքական պատճառներով է եղել սպանություն։ Թե ինչը արդեն թող կառավարությունը ինքը որոշի, ես առաջ օրվանից էլ ասում եմ, եթե սա ինչը ասում է, չի կարող խոսալ, լալա չի խոսում։ Թե ինչ ա, մենք չգիտենք, չեն հասկանում, իրանք հաց են ուտում, կարող է մենք ուրիշ բան, մենք էլ ենք հաց ուտում, հասկանում ենք ամեն ինչը, որ պետք է լինի շուտ կբացահայտեն եւ սա ժողովրդի եւ իրանց պատիվը եւ ժողովրդի հարգանքը իրանց կողմը կլինի, եթե այտենց ճիշտ պիտի պահեն իրանց։ Այսինքն հայր ու որդի միշտ ցանկացել են, որ Միշտ, դե որդին լակոտ ա եղել, էսի իրա հորից ա գալիս, հա, իրանք միշտ ձգտել են, որ գյուղապետ դառնան եւ իրանց գործը դառնա դա։ Նրանք, ես ասում եմ, տականքը ինչ ա ուզում լինի, որ կուսակցություն լիներ, եթե իշխող լիներ, իրանք նրա հետը պիտի լինեին, ու եղել ա տենց անցյալում էլ։ Ու մենք ստե բոլոր իրանց ճանաչում ա։ Էդ ինչ ա կողքեր իրանց մեջ, մեր նման տղերքը, որ հարգանք պատիվ են վայելում, իրանք չկան այդ կողում, այդ շրջապատում չկան հարգանք վայելող մարդկանց կողքում։ Ոչ ոք չկա իրանցից։ Ոչ մի տեղ չեն ֆռացել այս 10 տարի ա իրանք։ Գյուղի մեջ ընդհանրապես մենակ իրանց դռան դեմն են հաչացել, շան նման, որ մենակ դռան դեմն ա հաչում։ Ես խնդրում եմ ճիշտ սա ամբողջը տեղեկացնեք, որ այդ տականքներին Նժդեի ասած խոսքերը, այդ տականքը եկավ մեզի ռաստ եկավ, հիմա մենք հասկացել ենք, ուզում ենք իրանք էլ բոլորը հասկանան սա, սա իրոք այդ տականքներն են, եթե մեկը հարց ունի, թող գա ես ամբողջ իմ ասածի պատասխանատվություն ու ապացուցեմ ամեն ինչը։ Եթե հարցեր կան, ես Մերձավանում բնակվում եմ, Ռուբեն անունս, թող գան խնդրեմ։ Ես ամեն ինչ ապացուցողական, քանի տարիների մեջ լինի, ես ամեն ինչը կասեմ։ Ես Վալոդյայի հորեղբայրն եմ, հա։ Շնորհակալ եմ։ Այսքան։